Հայաստանի հանրապետության արդորսնախարարությունը հստակույնս դատապարտում է ադրբեջանի կողմից Արցախի նկատմամբ ագրեսիան եւ զանգվածային ոչռագորցությունը, որը ճիշտ 3 տարի առաջ 2020 թվականի սեպտեմբերին Լեռնային Ղարաբաղի դեմ ադրբեջանի կողմից սանձազերծված լայնամասշտաբ ուժի կիրառման շարունակությունն է։ Ռազմական օբյեկտների ոչնչացման, սին պատրվակով ադրբեջանի կողմից հետակոծության են ենթարկվում են քաղաքացիական բնակավայրեր Ստեփանակերտ քաղաքը, այլ քաղաքներ եւ գյուղեր։ Ասված է արդորսնախարարության հայտարարության Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան անդրադառնալով Արցախում ստեղծված իրադրությանը հայտարարել է, որ Մոսկվան խորապես անհանգստացած է Լեռնային Ղարաբաղում իրադրության կտրուկ էսկալացիայից։ Մենք խորապես անհանգստացած ենք Լեռնային Ղարաբաղում իրավիճակի կտրուկ սրմանց։ Մեծ ողջեկցումներ են հասնում Բաքվի կողմից հակահաբեկչական միջոցառումներ անվանող ադրբեջանական զինուժի գործողությունների եւ տեղի հայկական զինված ուժերի պատասխանող գործունեության մասին։ Ռուսաստանի հակամարտող կողմերին կոչեանո Մանհապաղ դաթարեցնել ռազմական գործողություններն ու այլ ունահեղությունը եւ վերադառնալ քաղաքականի եւ դիվանագիտական ղեկավարման ճանապար։ Արցախի դեմ ադրբեջանի ագրեսիային է անդրադարձել եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը։ Այսօր Սարսափելի լուրերն ստացվում նախին Լեռնային Ղարաբաղի մարզից։ Ադրբեջանի ռազմական գործողությունները պետք է անհապաղ դադարեցվեն Բաքվի եւ Ղարաբաղի հայերի միջև իսկական երկխոսություն սկսելու համար։ Գրաֆենկովկասում եւ Վրաստանի ճգնաժամային հարցով եվրամիության ներկայացուցիչ Տոյվոկլարը նույնպես անդրադարձել է Արցախի դեմ Ադրբեջանի սկսած ագրեսիային։ Ռոբերգական հաղորդումներ այսօրվա զոերի մասին, շարունակվող ռազմական գործողությունները միայն կվաթարացնեն իրավիճակը։ Բաքվի եւ Ղարաբաղի հայության միջև իրական երկհուսության ապավուման համար հրադադարի անհապաղ դադարեցման անհրաժեշտությունը խաղաղ գոյակցության հասնելու միակ միջոցն է։ Ստեղծված իրավիճակի մասին միջազգային հանրության արձագանքին կան դրա դառնանք նաե Светлана Авдешиян, ժամը լրացվական